Մերոնք գետեյում կայքի եթերում ես շարունակում եմ, մերոնք շարքը բարև ձեզ։ Այսօր ասելիք շատ ունենք, այնպես որ համբերությամբ զինվեք, սկսած տեղի ունեցած բանակային չարաշահումներից, որոնց մասին ես ձեզ կներկայացնեմ, վերջացրած ռուս-ուկրաինական, այսպես ասած, նախապատերազմական կամ պատերազմական իրավիճակով, մեր դիրքորոշումով, էսովենով, չենք մոռանա ոչ ոքին։ Նախորդ անգամ հիշեցինք Քաջն Ազարներին և Նիկոլ Փաշինյանին էլ անհաղթ ակլորի, այսպես ասած, պատվավոր կոչումը տվեցինք։ Հիմա ըստ այդմ, տեսնենք, թե Քաջն Ազարները ավելի այսպես շոշափելի, որպեսզի դուք պատկերացնեք, ես դուրս եմ գրել Ռոման Բաղդասարյանը Մոսկվայից, այսպես, կետ առ կետ ներկայացրել է, աննշան տոկոս, թե ինչ են արել մեր բանակի գլխին։ Հիմա դուք ձեր էկրաններին տեսնում եք այս հերոսներին, Քաջն Ազարներին, չգիտեմ, Խաչատուրովա Խառը, Քոչարյանա Խառը, հիմա տեսեք, թե ինչ է տեղի ունեցել կետ առ կետ բանակում իրենց այս մարդկանց իշխանության տարիներին։ Հադրութի շրջանի առաջին պաշտպանական շրջանի զինվորներին, որտեղ հրամանատարը արցախցի դաշնակ գեներալ էր, տարել էին անտառներ փայտ կտրտելու։ Այդ փայտերը Ղարաբաղյան կլանի պարագլուխները Հայաստան էին տեղափոխում, որտեղ վաճառում էին 35,000 դրամով, մեկ կուբամետրը, այսպես ասած։ Մի քանի տասնյակ ուժեղ զինվորներ ավտոմատները ձեռքին, չգիտես ինչու, ամբողջ օրը հսկում էին Մարտակերտի շրջանի Չլդրան գյուղի դաշտավայրերը, որոնք ոչ ոք չէր կարող այցելել, քանի որ շատ խիստ վերահսկվում էին, երեք անգամից գուշակեք, թե ինչ էր այնտեղ աճեցվում։ Հարց, ինչու պիտի ՀՀ բյուջեից պահվող զինվորը սահմանները պահելու փոխարեն հսկեր այդ դաշտերը։ Պատկերացրեք, չէ ինչ էին աճեցնում։ 24 տարի շարունակ հայ զինվորներին տեղափոխում էին զորամասից, որպեսի նրանք անվճար հաստակամակ գեներալների դղյակների կահույքը տեղափոխեն։ Հաջորդը, 1994-2018 թվական 24 տարի շարունակ զինվորի սննդակարգից առաջին, երկրորդ, հինգերորդ և վեցերորդ պաշտպանական շրջաններից գողացվում էր, ուշադիր եղեք, 70-ից 75% միսը, 40-ից 50% միս երրորդ-չորրորդ պաշտպանական շրջաններից, նաև Շուշիում և Ստեփանակերտում, զորամասերում թողնում էին ոսկորները, պոչերը, տոտերը և ամենավատ կտորները, այսպես ասած։ 24 տարի շարունակ այս մարդկանց բանակի ղեկավարման օրոք, որ այսօր հերոսանում են այդ Քաջն Ազարները, տարօրինակ կերպով դիրքերում քնած զինվորի ձեռքից գողացվում էին ավտոմատներ և դիպուկահարի հրացաններ, որից հետո զինվորներին մեղադրում էին, թե իբր քնած էիք, ադրբեջանցիներն եկան գողացան, խեղճ զինվորին բերդում փակում էին, իսկ ծնողներից գումար կորզում, որպեսզի տղայի վրայից գործը հանեն։ Ըստ լուրերի, այդ գողացված զենքը բանակի հանցավոր բանդաները գիշերը վաճառում էին երրորդ երկրներ, Ջաբրայելի և Իրանի հատվածից։ Բոլոր այն ծնողները, ում իսկ նման օրինակներ ունենք, երեխաների զենքերը կորել են, հետո փող են տվել, որ իրանց երեխեն չնստի։ Ահա, թե ինչ էր կատարվում։ Հաջորդը, 24 տարի շարունակ առաջին, երկրորդ, հինգերորդ և վեցերորդ շրջաններում ծաղկում էր զինվորական համազգեստի գողությունը։ Քանի զինվորը քնած էր կամ լոգանք էր ընդունում, նրա համազգեստը գողանում էին և ստիպում գնել խանութներից։ Այդպես համազգեստը կորցնելու ժամանակ երկրորդ պաշտպանական շրջանի սպաները բարյացակամ չակերտների մեջ հուշում էին զինվորին, որ կարելի ասենք Մարտունի քաղաքից այդ շորերը գնել։ Այս սխեման արցախցի սպաներին և խորամանկ սերժանտներին մեծ եկամուտ էր ապահովում։ Ես կասեի ոչ միայն արցախցի, այն նախիրը, որ իրեն սպա էր կարծում, մի մտածեք, թե դրանք միայն արցախցիք էին։ Արցախի պաշտպանության բանակը պարտավոր էր երկու տարվա ընթացքում, ասենք 4 անգամ զինվորներին համազգեստ տրամադրել, յուրաքանչյուր 6 ամիսը 1։ Այս օրենքը խախտվել է, հիմնականում համազգեստը տրվում էր երկու տարվա ընթացքում 3 անգամ։ Այստեղից անենք եզրակացություն, որ Արցախի պաշտպանության բանակը 24 տարվա ընթացքում գողացել է սեփական զինվորներից 25% համազգեստ, որը վաճառվում էր խանութներում։ 10 օրը Հայաստանից եկած զինվորին հասանելիք օդպուսկ կոչվածը գումարի դիմաց էր վաճառվում։ Այդպիսի օդպուսկ կարելի էր գնել Վաշտի գումարտակի գնդի հրամանատարներից, զամպալիտից կամ շտաբի պետից։ Սա դարդ իրականություն է, որ մենք գիտենք։ Ստեփանակերտի զինկոմիսարիատից բանակից ազատվելն էր Սիրուն Աշկերի դիմաց չէր արվում։ Պատահական չէ, որ Ստեփանակերտի վայենկոմը, այո, շատիր եղեք, մտնում է Արցախի ամենահարուստ մարդկանց հնգյակում։ Սա Ռոման Բաղդասարյանի գրածն է, դրա համար հայերենի համար, եթե ինչ-որ տեղան չէ, ներողություն։
Արցախի չինովնիկները, հարուստները եւ գեներալները համատարած ազատում էին իրենց որդիներին ծառայությունից։ Ազատվելու պատճառներն էին գիշերային անմիզապահություն, կարող եք ստուգել, արբամոլություն, հարթաթաթություն, ամեն ինչ, միջև սեռական անկարողություն։ Յուրաքանչյուր զինվոր գիտեր, եթե վճարի 500-ից 700 դոլար, կարելի է պոստ չկանգնել եւ մշտապես լինել զորամասում, որի շնորհիվ կարող էր վստահ լինել, որ չի զոհվի դիպուկահարի կրակոցից։ Այս արատավոր բիզնեսը ծաղկում էր հատկապես Հադրութի շրջանում, երկրորդ եւ հինգերորդ պաշտպանական շրջաններում։ Եթե դու ապահոված մարդու տղա ես, մուծվի ու նստի զորամասում, իսկ եթե աղքատ ես, ուրեմն ռադդ քաշի պոստեր դիպուկահարին նշանի տակ։ Սրանք էին Արցախի պաշտպանության բանակի ստեղծած կանոնները, Քոչյան Ռոբերտի, Սերժ Սարգսյանի, չգիտեմ Խաչատուրովների, Էսիենի օրոք։ Այս ամեն ինչը կատարվել է։ Շարունակենք։ Ղարաբաղյան կլանը ստեղծեց բջջային ընկերություն, որը ձևակերպված էր Սփյուռքից եկած կեղծ մարդու անունով։ Իրականում Ղարաբաղ Տելեկոմի տիրուհին միշտ եղել է Հայաստանի նախկին ղարաբաղցի նախագահի կինը։ Հիմա այդ կնոջ անունը Բելիեր թե Ռիտի, ես չգիտեմ, բայց սա փաստ է, ասում էին Բելա Քոչյանի վրա, նա էր տերը։ Հիմա ես ինչ իմանամ, նա էր տեր չէ, բայց միայն հիմարներն են հավատացել, որ տվյալ ընկերությունը անծանոթ մարդ է բացել։ Իհարկե, պատկերացնում եք պատերազմական գոտում, Արցախում, որտեղ ամեն վարկյան կարող է կռիվ լինել, հանկարծ ինչ-որ մեկին թույլ տային, մի օտար երկրացու, որ բաց աներ, ասենք, Ղ Տելեկոմ։ Էլ չեմ ասում, ինչ ամարտկային գներ են, այստեղ գների մասին էլ կա։ Բջջային ցանցի աբոնենտների 80% Արցախի պաշտպանության բանակը ավելի ստույգ Հայաստանից գնացած զինվորներն էին։ Բջջային կապի գները 20 անգամ ավելի թանկ էին, քան Հայաստանի գները։ Բոլոր այն ծնողները ու երեխաները այդ տարիներին ծառայել են Արցախում, շատ լավ գիտեն, որ սա իրականություն է։ 24 տարի դիրքերում ծառայող զինվորները տարապում էին ջրի պակասից, և ծարավը հագեցնելու համար ստիպված կեղտաջուր էին խմում։ Արցախի զորամասերից վարելիքի մասսայական գողության հետ կապված տեղի գեներալները շաբաթական մի քանի անգամ դիրքեր ջուր մատակարելու փոխարեն մի անգամ էին տանում։ Շատ զինվորներ մահացել են աղիքային վարակից։ Այս դաժան իրականություն։ Այդ Քաշնազար Քոչարյանը, Սերժը, այդ Խաչատուրով, Մաչատուրովները, բան, այդ սուտի գեներալները, այդ աղբակույտը, որ խոսում է իրենց ոյին լինելուց և հայրենիքը պաշտպանելուց, սրանք են փաստերի աննշան տոկոսները, էլի շարունակենք։ Զորամասերում սննդի գողության պատճառով զինվորները սովորությունը հագեցնելու համար կրյա, օձ և այլ կենդանիներ էին բռնում, խախտելով սանիտարական նորմերը, օգտագործում էին դրանք սննդի մեջ։ Հայտնի են շատ դեպքեր, երբ զինվորները անհասկանալի թունավորումներից մահանում էին։ Սա էր դառը փաստ է, պատկերացնում եք ինչի հետ գործ ունենք։ Հայտնի է, որ Արցախի հակաօթային, այստեղ լսեք, պաշտպանությունը կաշարքով էին զինվոր վերցնում։ Դրա համար էլ 44 օրյա պատերազմի ժամանակ խայտառակ եղանք։ Բացի 4-րդ պաշտպանական շրջանի հակաօթային պաշտպանության, մնացած բոլոր կետերը փաթեթավորված էին ոչ պրոֆեսիոնալներով, ովքեր ավելի վաղ զինվորական գործը չեն սովորել, այլ նստել են սարքավորումների կողքը և արևայրուք ընդունել։ Ստեփանակերտում բոլորը գիտեն, որ բլուրների մոտ տեղադրված հակաօթային միջոցների կողքը զինվորները իրենց զգում էին ինչպես հանգստյան տարը։ Այստեղ ճակերտների մեջ Բաղդասար Ռոմանը գրում է շնորհակալություն այն արցախցի կաշառակերներին, ովքեր 24 տարի հակաօթային պաշտպանության շուրջ հարուստ հայրիկների որդիներ էին հավաքում։ Փողի դիմաց Արցախը զինվորականները օթի պաշտպանությունը թողել էին առանց պրոֆեսիոնալների վերահսկողության։ Ահա այս դառը իրականությունը ձեր մարմինն էլ չէ փշաքաղեց։ Շարունակենք։ Արցախի պաշտպանության բանակը խաբել է Երևանին, սա էլ է դառը իրականություն, և պրոֆեսիոնալ ռացիաների փոխարեն չինական խլամն է գնել 44 օրյա պատերազմի զոհերի մի մասը հենց դրանց պատճառով է, քանի որ մի քանի ժամ աշխատելուց հետո փչանում էին և զինվորները զրկվում էին կապի միջոցից և անհայտ տեղանքում, որտեղ անհասկանալի էր, թե ով ուր պիտի գնա։ Ահա ներկայացվածը ընդամենը ըստ Ռոման Բալյանի, Բաղդասարյանի, ընդամենը 1%-ն է այն կեղծիքի, այն արատի, որ այս մարդիկ արել են։ Հիմա պատկերացնում եք, դուք բոլորը տեսակ ինչի հետ են գործ ունեցել, և սրանք դառն իրականության ընդամենը, այո, մի չնչին տոկոսն է, մի չնչին տոկոսն է։ Եթե օրվա իշխանությունը ծուղրուղու կանչելուց բացի իրականում փորձի լուրջ բացահայտումներ անել, մենք կտեսնենք, թե ինչ թերմացքի հետ գործ ունենք։ Հիմա այս մարդկային թերմացքը
իրեն թույլ է տալիս հավաքներ հրահրել եւ ասենք ասել որ արա ադրբեջանցին եկավ Երևան ու դուք արժանապատվություն չունեք սկսենք նրանցից ձեզանից լավ ադրբեջանցի սրանցից լավ թուրք կա այս աշխարհում սրանցից վատը հայի թուրքը ուրացող հայը թուրքից էլ վատն է սրանք թուրքից թուրք են մի ահավոր հանցախումբ որը այս երկիրը կործանեց բայց այսօր այս մարդիկ ասում են որ արա թուրքերը Երևանում են դուք որ Երևանում եք նրանց գալուց ինչու եք զարմանում սկսենք դրանից բայց եկեք հիմա մի քիչ էլ ծուրը նստենք դուզը խոսենք մինչ հասնենք ռուս ադրբեջանական համաձայնագրին այսին ենին հիմա առաջին պատերազմում մենք 30,000 ադրբեջանցի զինվոր սպանեցինք կռվեցինք նրանք պիտի մեզ սպանեին մենք ենք սպանել Այս ընթացքում սկսած Աշոտյաններից բոլորն էլ գնացին Բաքու հետ եկան։ Ինչ որ ընդհանուր միջազգային համաժողովի շրջանակներում։ Հիմա միջազգային մի համաժողով է, որի շրջանակներում այդ երկու ադրբեջանցին եկել են։ Ինչ եք առաջարկում։ Գլուխները կտրեք։ Լուր, այսպես ասած, արհամարանքով պետք է անցկացնել այդ ամեն ինչը։ Ինչ եք Եվ որ ասում պոչները չամբարել ընկել մեդան, որպես ինչ, ինչ եք ուզում ասել դրանով, այս ժողովուրդ, ով է ասում, թե, չգիտեմ, ինչ որ մեկի երեխայի արյունը մյուսից կարմիր է, այն որ ներկայացրեցի, այն ստահակները, որ հայոց բանակետոր են հասցրել, դուք նրանց կողքն եք կանգնում, նրանց հարցերը պիտի լուծեք, խիչ եք գնում Քոչարի դռան մոտ, Սերժի դռան մոտ, Ուր պիտի դուք գնաք։ Ինչու՞ չեք պահանջում այս անհաղթ ակլորի կերպարով Նիկոլ Փաշինյանին, որ այդ ստահակներին ձերբակալի, շուտ ձերբակալի։ Իդեպ այնքան չձերբակալեցին, Ադրբեջանն է սրանց, այսպես ասած, հետախուզում հայտարել։ Սա կես կատակ, կես լուրջ, բայց դառն է մեր իրականությունը։ Տեսան, սրանք չեն ձերբակալում, այսին մենք ձերբակալենք։ Է արտահանձնեք դրանց Ադրբեջանին, հաճույքով ես կարտահանձնեի, այսքան բանը անելով անող մարդկանց, այդ գեներալներին էլ հետը, պետք է արտահանձնել Ադրբեջանին, եթե շատ են ուզում, ուղղակի այդ փողերը կոնֆիսկացիա անեն, կամ դրանց ապրանքները ունեցվածքը վերցրեք, արտահանձնեք, չեք կարում ձերբակալեք, տվեք թող ադրբեջանցիք պատժեն, մեր ինչին են պետք, դրանք ինչ նախագահ, սրանց օրոք է այս ամբողջը տեղի ունեցել։ Հիմա գանք ռուս-ադրբեջանական, ադրբեջանական դաշնակցային կամ դաշնային ինչ-որ համաձայնագրին, որի կետերին, այսպես ասած ծանոթացա, ամենա ծանր կետը Ադրբեջանի համար դա 15-րդ կետն է, եթե ուշադրություն դարձնեք, ընտեղի տողատակը բոլորովին այլ է, որ առևտուրները պիտի իրար չխանգարեն, կոպիտ ասած, այսինքն, եթե Ռուսաստանը գազ է վաճառում, արևմուտքին հիմա վախեցնում է, որ այ ես ձեզ այդ գազը կտամ, չգիտեմ, $1,000, ապա Ադրբեջանը չի կարող 200-ով տալ։ Այստեղ է խաղերի խաղը, եւ մեր գլխին էն ինչ եկավ այդ գազի, այդ էներգակիրների, էսի էնի շնորի, որովհետեւ դա էր կրվանը, դա էր գործոնը, Ռուսաստանի սիրախաղը Ադրբեջանի հետ դա էր։ Եվ այս կետով Դեռ կտեսնենք Ադրբեջանը կգնա դրան, թե չի գնա միջազգային ինչ ճնշումներ կլինեն։ Միջազգային ճնշումները շատ հետաքրքիր ռիթմով են զարգանում։ Աշխարհը չի պատրաստում այդ թվում նաև Ուկրաինան Ռուսաստանի հետ կռվել։ Նա ասում է Ուկրաինայի նախագահը հայտարարեց, որ Սահմանները, ինչ ուզում եք արեք, սահմանները միջազգայնորեն ճանաչված մեր սահմաններն են։ Հիմա Դոնեցկը վերցնեք, Լուգանսկը հայտարարեք, բան, այսինքն ատամները սեղմած, համբերում են, չեն մտնում արճակատման պատերազմի մեջ, որը կարող է շատ կործանարար լինել երկկողմանի։ Բայց որևէ մեկը, ասենք Ուկրաինայի պես, չի ուզում այդ կործանման ճանապարհով գնալ։ Աշխարհը կանգնել է սրանց թիկունքին եւ ուրեմն տնտեսական ճնշումների միջոցով պիտի փորձեն Ռուսաստանին, այսպես ասած, նեղել ու խեղդել։ Հնարավոր է, շատ կետերում հնարավոր է։ Պարզվեց, որ անգամ տեխնիկական որոշ, այսպես ասած, միկրոչիպեր բան, դեռ միջև որոնց Ռուսաստանը ժամանակակից զենքերի ստանում է արտասահմաններից, իրենց մոտ այդ ճշգրտությամբ չեն կարող սարքել։
պատկերացնում եք, այդ ամբողջ չեք փակվի, իսկ որպեսզի Ռուսաստանը սեփական արտադրության զենքեր ունենա այդ ճշգրտության, այդ դեռ մի 6-7 տարի նրանից կպահանջի, որ ինքը կարողանա այդպիսի արտադրություն ունենալ. Այսինքն մեկի փոքը միշտ մեկելի տակին տարբերակով տնտեսական իմաստով լիքը խնդիրներ կան. Ինչ կլինի այս տնտեսական պատերազմի կամ հերթական սառը պատերազմի ավարտը ժամանակը ցույց կտա։ Այս պահին մենք մեղադրում ենք Ռուսաստանին մեր իրենց շահը գերադասելու համար, բայց ի՞նչ անել Ռուսաստանը, չպիտի գերադասե իր շահը մեր շահից։ Չէ, ճիշտ հասկացեք, դեր մնացել ես արդարացնեմ։ Դուք պատկերացնում եք մեր բանակի գեներալները, այդ քոչարանական, քաշնազարական հանցախումբը ինչ է արել հայոց բանակի հետ, ինչ է թողել տակը, ինչպիսի ավանդույթներով էր այդ բանակը ասես կաթիլ-կաթիլ ոչնչանում։ Ռուսաստան ինչու պիտի մեր շահը պաշտպաներ։ Հակառակը Յոլդաշ Ալիևը ամեն ինչ անում էր, որպեսզի եւ ռուսերին փոխտա, ինչը նրանք սիրում են, կաշառք տա գազի տեսքով, չգիտեմ, բախշիշների տեսքով, սիրուն աղջիկերքի տեսքով, էսովելով, եւ անընդհատ ասում էր, դե չես տեսնում, որ դրանք երկիր պահող չեն։ Էս չի Քոչարյանի ու Սերժի պահած բանակը։ Էս չի սրանց դրանց ավանդույթը։ Այ Պուտին ախպերան իմես կոմագարա։ Քու ինչին են պետք սրանք եւ իրականում ինչին են պետք։ Ահա այստեղ էր, որ մենք չենք ուզում հասկանալ, որ առաջին մեղավորը մենք ենք։ Բայց Պուտինը ուկրաինական թնջուկի հետ կապված հետարքիր հայտարություն արեց, թե Լենինն է մեղավոր, որ Լենինյան Ուկրաինա ստեղծվեց ըստ էության եւ նրանք ստեղծեցին այս իրավիճակները։ Դրա համար Լուգանսկի, Ղրիմի, Էսենի անկախությունը մենք ճանաչում ենք։ Այստեղ խնդիր ունի մեր անհաղթ հերոս իշխանությունը Նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ, չգիտեմ, բարձրաձայն պիտի ասի իր տարակուսանքը, դե եթե այդպես է այդ նույն Լենինը Արցախյան հարցը այս վիճակին հասցրեց, այս դեպքում առնվազն տարօրինակ է, թե ինչու երկակի ստանդարտ է օգտագործում Ռուսաստանը։ Այստեղ մերոնք ասելիք ունեն, չգիտեմ, կասեն թե չեն ասի, ընդհանրապես չասելը հավասարազոր է մահվան։ Նիկոլ Փաշինյանը պիտի լավ գիտակցի, հարցեր կան, որոնց ձևակերպումը, որոնց հնչեցումը խիստ պարտադիր է։ Երկակի ստանդարտներ է օգտագործում Ռուսաստանը Պուտինի գլխավորությամբ։ Այս մասին պիտի մենք ասենք։ Մեզ մի ստորացրեք, մի թողեք, որ աշխարհը մեր վրա ծիծաղի։ Ձեր պահվածքով, ձեր չբարձրաձայնելով ու տարակուսանք չհայտնելու պահվածքով դուք ստորացնում եք ողջ հայ ժողովրդին։ Անպայման պետք է այս մարդին բարձրաձայնվի, այդ թվում նաև արտաքին գործերի նախարարության մակարդակով, այդ թվում նաև ասուլիսների, Էսիենի, որ այո, մենք զարմացել ենք, մենք տարակուսում ենք, Ռուսաստանը կրկնակի այդ դեպքում մենք ինչ ենք, ձեզ պարտնյոր ենք թե չէ, այսպես ասած, դաշնակից ենք թե չէ, դուք այնտեղ ընդունում եք, որ դա ճիշտ է, իսկ այստեղ չէ, բա Արցախի ժողովուրդը, իսկ ով է ասում, որ այդ ժողովուրդը իրավունք չունի։ Եվ վերջի վերջո պետք չէ վախենալ, եթե խնդիրն այդպես է դրած, մենք ազգովի թույլ չպիտի տանք, որպեսզի մեզ տորացնեն։ Բայց արի տես, որ այստեղ մի դառը խնդիր ունենք, դառը, դառնագույն խնդիր, որպեսզի այս իշխանության սխալները ընտրության միջոցով կլինի, ժամանակին կլինի, գնահատենք, ճանապարհ դնենք, ճնշենք, մենք մի դառն իրականություն ունենք։ Մի կողմում դաշնակցությունը, Քոչարյան Ռոբերտը, Սերժ Սարգսյանը, Չարիքի այս երեք բևեռը, էլ չեմ ասում այն մյուս բևեռի մասին, այն Վուդրո Վիլսոնյան իրավարար վճռի քալուքան դանողների մասին, այս Չարիքները մի կողմ են այսօր, Նիկոլ Փաշինյանն էլ անհաղթ ակտորի կեցվածքով Թումանյանի հեքիաթի մի կողմում է, տեսեք, ես չլեմ ծուղրուղու, սրանք կգան ծուղրուղու, այստեղ մենք ընկել ենք կրակը։ Այս բևեռը, այս հանցավոր բևեռը,
ով բանակը պետությունը հասցրեց այս վիճակին, դեռ ոչ դատապարտված է, ոչ բանտերում է, ոչ նստած է, ոչ էլ, այսպես ասած, կուլակաթափ է եղել. Դեռ նստած, չաղ ու հարուստ, ձեր է առնում ծիծաղում մեր վրա. Այս կողմն էլ անհաղթ ակտորի կեցվածքով Նիկոլ Փաշինյանի իշխանությունն է, ով մեզ դրանով սպառնում է օգտագործելով սրանց. Ու մենք այստեղ շատ դառը իրավիճակի առաջ ենք կանգնած. Եվ արդյունքում մեզ մնում է այդ խաղի կանոններով շարունակել ցավալիորեն, հասկանանք, թե ինչ է ասում այս անհաղթը, ինչ են ասում այն նազարները. Հասկանանք, մի օր սրանց խաղը գուցե և կպարավի, ես չգիտեմ. Ահա այսօր այսքանը, միևնույնն է, էսել է անցնելու։ Պինդ կացեք, կհանդիպենք։